Բարև ձեզ, այսօր ոնց խոստացել եմ, կխոսեմ ցանցային բիզնեսի, հիմնականում պինարով աշխատող ընկերությունների և այսպես կոչված ֆինանսական բուրգերի մասին։ Իմ ձեռքով կնկարեմ մանրամասը, եթե ընթացքում հարցեր կլինեն, անպայման ինձ գրեք, ես այդ ամենի մասին կխոսեմ։ Նաև կարող եմ վիդեոյի վերջում հղում թողնել պաշտոնական կենտրոնական բանկի ինֆորմացիայից, որտեղ մանրամասը ներկայացնում է ինֆորմացիա ֆինանսական բուրգերի ու առհասարակ օրինական ընկերությունների վերաբերյալ, ովքեր աշխատում են պինարով։ Հիմա ցույց տամ մեր օրինակով։ Չիֆու ընկերությունը աշխատում է բինար սխեմայով նաև և առաջարկում է համագործակցություն, թիմային աշխատանք։ Թիմային աշխատանքը ճիշտ է Հայաստանում զարգացած չէ, գաղափարը այդքան էլ հասանելի չէ բոլորին, թե ոնց կարելի է թիմային աշխատանքի միջոցով գումար աշխատել և օգնել բոլորին։ Հիմա ասեմ ձեզ, օրինակ, սա ես եմ։ Ընկերությունը ասում է օգնիր 2 հոգու, որպեսզի իրանց կյանքում բան փոխվի, առօրյա կյանքից բան փոխվի, գիտելիքի առումով, ֆինանսական առումով։ Երբ որ ես սկսեցի այս մարդուն օգնեմ, այս մարդուն գիտելիքի, ինֆորմացիայի ամեն ինչ տամ, մեր ոլորտի վերաբերական ամեն ինչ տամ, սովորեցնեմ, երբ որ այս մարդը աշխատավ գումար, ես կաշխատեմ գումար, բայց ոչ թե այս մարդու գումարը պետք է կիսվի իմ ու իրա միջև, այլ ընկերությունը ինձ առանձին կվճարի դրա համար, քանի որ ես աշխատանք ու ժամանակ էներգիա եմ ծախսել այս մարդուն մեր ոլորտի մասնագետն եմ դարձրել։ Նույնը այս մյուս մարդուն, բերեք գրենք A և B։ Երբ որ այս 2 հոգուն ես սովորեցրեցի, դարձրի մասնագետ և այս մարդիկ գումար աշխատան, մենք կշարունակենք առաջ։ Մեր բիզնեսում կառաջարկենք էլի մարդկանց, քանի որ մեր ոլորտը առաջարկելու ոլորտ է, մեր ոլորտը հնարավորություն տալու ոլորտ է, մեր ոլորտը կողմնակի եկամուտ ստանալու ոլորտ է, ոլորտ, որը կարող ես աշխատանքի հետ համատեղելով անես, ոլորտ, որը կարող է աշխատանքին չխանգարել, ոլորտ, որը հնարավորություն ունիս ամբողջ աշխարհում գործընկերներ ունենալ տնից նստած, բայց աշխատանք տանելով միայն, աշխատելով, քրտնաջան աշխատելով, նոր գիտելիք, նոր ինֆորմացիա, մեր ոլորտը երբեք չենք կարող ասել այսքանը սովորեցինք ու վերջ, մենք էլ չունենք ոչինչ սովորելու, միշտ ունենք նորը սովորելու, քանի որ կյանքը զարգանում է, նոր մոտեցումներ են պետք ամեն ինչին, մենք է պետք է միշտ զարգանանք։ Եվ այսպես, հիմա ինչ սա եղավ այն, որ ինքը բրգաձև սխեմա տարավ, և այսպես գնդիկի օրինակով, մեկը տարավ 2, 3, ստեղ 2 հոգի, 2 հոգու առաջարկեցինք, 2-ը իր հետ ամեն մեկը բերեց, ևս 2 ընդանուր տարավ, ստեղ 4, առաջի լևել 2 հոգի, երկրորդում 4 հոգի, երրորդում գնդիկի օրինակը 8 հոգի, չորրորդում 16 հոգի և այլն։ Ու ինչի է նման սա։ Սա նման է բուրգի, շատերի կողմից
ճանաչված ֆինանսական բուրգի, շատերը համեմատում են ֆինանսական բուրգի հետ, բայց արեք մի հատ էլ այս ամեն ինչը հասկանանք, այստեղ որտեղ տեսակ ֆինանս, առհասարակ ֆինանսական բուրգ ասելով հենց բառը իրանից հուշում է ֆինանս, գումարի շարժ, իսկ ես առաջարկում եմ գիտելիք սովորեցնեմ, մասնագիտություն սովորեցնեմ, մեր ոլորտի մասնագիտություն սովորեցնեմ այս մարդուն, մեր ոլորտում պետք չէ ոչ կարմիր դիպլոմ, ոչ անգլերենի իմացություն պարտադիր, ոչ մի կոնկրետ մասնագիտություն, պետք է ընդամենը ցանկություն սովորելու եւ սովորեցնելու, այսինքն սա հնարավորություն է փոխանցես քո գիտելիքներդ, քո հնարավորությունները հաջորդ մարդուն թիմ կառուցել մեր ընկերությունում հիմնական պահանջներից մեկը թիմային աշխատանքում փոխադարձ հարգանքն է, փոխադարձ հարգանք եւ օգնել մեկը մեկին, այս թիմային աշխատանքի շնորհիվ առաջ է գալիս ցանկություն օգնել ուրիշներին, բարեգործություն, բայց ոչ չագերտավոր բարեգործություն, այլ իրականում բարեգործություն, իսկ ֆինանսական բուրգերում, իսկ արեք հիմա էլ հասկանանք ֆինանսական բուրգը, առհասարակ ֆինանսի շարժ է կոչվում, ֆինանսական բուրգը ինքը համարվում է ֆինանսի շարժ, օրինակ, այս մարդն է, առաջարկում է այս մարդուն, ասում է ինձ բեր $100, ես քեզի տոկոս կուտամ, այսինքն ինչ-որ տոկոս, առաջարկիր մարդկանց, ովքեր որ կբերեն ամենքը $100, ես քեզի իրանցից է տոկոս կուտամ, Ինչքան շատ մարդ բերես, այդքան տոկոսդ կմեծանա, այստեղ ֆինանսական բուրգերում չկա ոչ մի ապրանք, ոչ մի ծառայություն, չկա ոչ մի բան, ուղղակի ֆինանսի շարժ է, ֆինանս, նախկինում կար լատարիա, ասենք այն ժամանակ որ աշխատավարձները քիչ էր, մարդիկ փող չունեին, մեծ ինչ-որ հարց լուծելու համար լատարիա էին խաղում, դա էլ է համարվում ֆինանսական բուրգի պես, այսինքն փողի շարժ է, իսկ մեր ընկերությունը, կոնկրետ Չիֆու ընկերությունը առաջարկում է գումարի դիմաց ապրանք առողջության վերաբերյալ կամ ծառայությունն է ճամփորդություն, օնլայն համալսարան, այսինքն եթե դուք երբևիցե որոշեք Չիֆու հետ համագործակցեք, հնարավորություն ունեք ապրանքից գնեք ապրանք եւ օգտվեք ապրանքից, այսինքն գումար եք տալիս, դրա դիմաց վերցնում եք ապրանք, իսկ առհասարակ Չիֆու ընկերությունը կամ ցանցային մարքեթինգով զբաղվող ընկերությունների օրինական տարբերակները երբեք չեք կարող ասել, որ դրանք ներդրում եք անում, կարող եք ներդրում անեք միտքը գաղափարը ձեր ապագայի վրա, ձեր ապագայի համար, որ հետագայում ձեր կյանքում բան փոխվի, մտածելակերպ փոխվի, շրջապատ փոխվի, ցանկանաք գնաք ճամփորդության, դրանց համար կարելի է ներդրում անել միշտ, որտեղ ձերն է, ցանցային մարքեթինգով զբաղվելիս էլ կարելի է ներդրում անել, այսինքն կարելի է տեդեր գրիչ գնել,
նշումներ կատարել, սովորել, գիրք գնել, դրանք կարելի է ներդրում անել սեփական անձի վրա, նաև կարելի է ինչ-որ օնլայն դասընթացների մասնակցել այդ ոլորտին վերաբերական, իսկ առհասարակ ոնց կարելի է ներդրումը տարբերել սեփական օգտագործման համար, այն տարբերակով, որ երբ որ ներդրում եք անում, դա հիմնականում ուզում եք վերավաճառեք, դա է կոչվում ներդրում, գնել եմ հեռախոս, ուզում եմ ծախել, գումարի չափը փոխում եմ, ինչ որ ես եմ ուզում գումար աշխատել մեջը, դա ավելացնում եմ և ծախում եմ, դա կոչվում է ներդրում, քանի որ պետք է վերավաճառեմ, իսկ այն ամենը ինչ գնում ենք սեփական օգտագործման համար, դա կոչվում է ծախս, հիմա դուք որոշեք, ջիֆու ընկերությունով համագործակցելով դուք ներդրում եք կատարում, թե ծախս եք կատարում սեփական օգտագործման համար, թե պրոդուկտից օգտվելը, թե ճամփորդությունից օգտվելը զեղչերով գործընկերների համար, թե հնարավորություն ստանալ ջիֆու համալսարանում նորանոր մասնագիտություններին տիրապետել, և ես այս վիդեոյի վերջում կամ հղումում կամ կոմենտարիաներում կտեղադրեմ կենտրոնական բանկի վերլուծությունները ֆինանսական բուրգերի վերաբերյալ ու առհասարակ եթե մարդ սա գիտեցեք որպես թեմայի մեջ առհասարակ ցանցային մարքեթինգի ավելի ճիշտ ֆինանսական բուրգով զբաղվող մարդիկ թե գիտակցաբար թե անգիտագից ովքեր ներգրավել են մարդկանց ներքաշել են այդ ոլորտի մեջ իրանք կդատապարտվեն 3-ից 8 տարի կնստեն նման մարդիկ հիմա տեսեք ես զբաղվում եմ ցանցային մարքեթինգով բայց ոչ ֆինանսական բուրգով իմ ընկերությունս համաշխարհային է կա Facebook-ում կա Instagram-ում ունի պաշտոնական էջ կա YouTube-ում իսկ ֆինանսական բուրգերը ինչ-որ մետեղ կան հիմնականում իրանք գաղտնի են լինում ինչ-որ շենքի պատվալային հարգում ինչ-որ գաղտնի ոչ մարտաբնակ միամ հատվածում որտեղ որ օրինապահ մարմինները չեն կարողանալու կամ չեն հասցնելու իրականացնել են գործունեությունը ինչ որ իրանք կարող են ինչ որ գումարի չափ հափշտակեն ու անհետանան դրա համար ֆինանսական բուրգերը կարող են ամենաշատը ապրեն 6 ամիս 1 տարի կախված թե ինչքան կլինի իր ճանաչելիությունը իսկ առողջ օրինական ցանցային մարքեթինգով զբաղվող ընկերությունները միշտ հավիճան կմնան օրինակ իմ ընկերությունս ջիֆուն ստեղծվել է 2018 թվականին Ամերիկայում ու մեծ տարածում ունի ամբողջ աշխարհում հուսով եմ այս ամեն ինչը ձեզ համար հետաքրքիր էր եթե ավելի մանրամասն ինֆորմացիա անհատական գրեք թե ընկերության մասին կարող եմ ինֆորմացիա տրամադրել իմ սեփական սարկածս պրեզենտացիոն վիդեոները կուղարկեմ կդիտեք կհասկանաք որ ես շատ լուրջ եմ տրամադրված այս ոլորտը կուզեմ Հայաստանում զարգանա ուզում եմ Հայաստանում առհասարակ գաղափարը թիմային աշխատանքի զարգացնեմ ուզում եմ լինել այս ոլորտի լավագույններից մեկը դրա համար ես աշխատանք եմ տանում իմ վրես հետագայում ցույց կտամ ցես թե ես օրական որքան եթե ժամանակս չի հերիքում որքան գիրք եմ լսում աուդիո գիրք կարևոր հոգեհարազատ բաժիններն էլ գրքի ես անհատական նշումներ եմ կատարում բլոկնոտի մեջ նշումներ եմ կատարում որպեսզի դրանք օգտագործեմ իմ ոլորտիս մեջ ու ոչ մենակ իմ ոլորտիս մեջ առհասարակ իմ կյանքումս
Շնորհակալություն դիտելու համար, հուսով եմ ինֆորմատիվ էր, կհանդիպենք